ներկայացնում են աշխարհի ամենաթանկարժեք զարդերը՝ մատանի վարդագույն աստղ։ 2013 թվականին այն վաճառվել է 83 միլիոն դոլարով։ Վզնոց անհամեմատելի։ Այս վզնոցի համարը վճարվել է 55 միլիոն դոլար։ Մատանի վարդագույն գրավ։ Այս մատանին վաճառվել է 40 միլիոն դոլարով։ Վզնոց Հատոն Միվիվանի։ Վզնոցը վաճառվել է 27 միլիոն դոլար արժողությամբ։ Կապույտ Ուինստոն։ Այն կշռում է 13.22 կարատ և վաճառվել է 23.8 միլիոն դոլարով։ Ադամանդե Բրոշ։ Այն կշռում է 64 կարատ քաշով, 3 ադամանդներից է։ Բրոշը վաճառվել է 17.6 միլիոն դոլարով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։